perfectly complemented the scriptwriter's work. Մեծ էկրանին Շիրազի Վարդ հեռուստասերիալի կադրերն են դիտում են Գերմանիայում, Քյոլնում։ Armenia TV-ին Շիրազի Վարդ հեռուստասերիալը ներկայացրել է Ադամի դիալոգ 2021 համաժողովին։ Կոնֆերանսին մասնակցում էին արևելյան գործընկերության երկրների ու Եվրամիության հեռուստասերիալ արտադրողները։ Առաջարկը հեռուստասերիալը ստացել էր համավարակից առաջ, բայց COVID-ը փոխել էր բոլոր պլանները։ Հեշտ չէր 10 օր 1 շաբաթվա ընթացքում մեծ աշխատանք կատարել եւ թարգմանել ֆիլմը եւ տեսահոլովակը պատրաստել, գումարած դրան լուծել մեկնելու համար անհրաժեշտ բոլոր տեխնիկական խնդիրները։ Այս իմաստով իսկապես չափազանց պրոֆեսիոնալ և պատասխանատու համագործակցված աշխատանք արվեց։ Armenia TV-ի պատվիրակությունը արտասահմանյան գործընկերների, պրոդյուսերների և մեդիավոլորտի ներկայացուցիչների հետ մասնակցել է եվրոպական սերիալային շուկայի զարգացման միտումները և համատեղ արտադրության հնարավորությունները թեմայով քննարկմանը։ Armenia TV-ի արտադրած ֆիլմերն ու սերիալները դառնում են լոկոմոտիվ հեռուստատեսային ոլորտի համար։ Մեր նախագծերը պահանջված են նաև միջազգային շուկայում, թարգմանվում ու ցուցադրվում են տարբեր երկրներում։ Շարունակելու ենք մրցունակ արտադրանք ստեղծել միջազգային մեդիա շուկայի համար։ Մեդիա ոլորտի մասնագետները քննարկել են հեռուստաֆիլմը մշակութային բազմազանությունը։ Մասնագիտական քննարկմանը նշվեց, որ Շիրազի Վարդ հեռուստասերիալը լավ օրինակ է, թե ինչպես կարելի է ներկայացնել թեման անդրադառնալով մշակութային բազմազանության բոլոր կողմերին։ Սա մշակութային բազմազանության հեռուստասերիալի լավագույն օրինակներից մեկն է Հայաստանում, որովհետև մեր նախագծում աշխատում են ազգությամբ պարսիկ և կոմպոզիտոր և դերասաններ, և բավականին հետաքրքիր համագործակցություն ստացվեց մեր հարևան երկրի ներկայացուցիչների հետ։ Մենք ներկայացանք յուրօրինակ վիդեո պրեզենտացիայով հումորային ոճի, ինչը տպավորեց մնացած ներկայացուցիչներին, մնացած եվրոպական երկրների ներկայացուցիչներին, և Վրաստանի հանրային հեռուստատեսության տնօրենը մեկնաբանությամբ հանդես եկավ մեր ելույթի վերջում, որ յուրաքանչյուր միջոցառումից ինչ-որ բան են վերցնում իրենց հետ մարդիկ, իրենք վերցրեցին Հայաստանի փորձը, սեփական արտադրություն հիմնելու և տարածելու փորձը։ Համաժողովի ընթացքում Armenia TV-ն ստացել է համագործակցության առաջարկներ, պայմանավորվածություններ ձեռք բերել հեղինակավոր արտադրողների ու հեռարձակողների հետ։ Ալադավթյան Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։